de Handipumenk Online, Eldorado GTM, Șahavete. Երևանի ընդհանուր իրավասության դատարանը 3 տարի 7 ամիս պայմանական ազատազրկման է դատապարտել Իզմիրլյան բժշկական կենտրոնի տնորեն նախկին պատգամավոր Արմեն Չարչյանին։ Չարչյանն ըստ մեղադրանքի օգտագործելով նույն բժշկական կենտրոնի աշխատակիցների իրենց ծառայողական կախվածության հանգամանքը վերջիններից հարկադրել է մասնակցել ազգային ժողովի արտահերտ ընտրություններին եւ քվեարկել Հայաստան Դաշինքի օգտին։ Հայաստանյան բանդերում 199 օտար երկրյա քաղաքացի է պահվում։ Քրեակատարողական ծառայության փոխանցումը ամենաշատն Իրանի քաղաքացիներն են՝ 59 անձ, երկրորդ տեղում Ռուսաստանի քաղաքացիներն են՝ 38, երրորդ տեղը կիսում են Վրաստանի եւ Թուրքիայի ներկայացուցիչները՝ 14-ական քաղաքացի։ Մեկական քաղաքացի է պահվում Գվատեմալայից, Դոմինիկյան Հանրապետությունից, Լատվիայից, Նիդերլանդների թագավորությունից, Քուվեյթից, Ալժիրից, Յեմենից, Մարոկոից, Իսրայելից, Հարավային Կորեայից, Ուկրաինայից, Թուրքմենստանից և Ղրղստանից, կան նաև Պերուից, Հունաստանից, Լիբանանից, Բանգլադեշից, Սուդանից, Չինաստանից, Բրազիլիայից, Սիրիայից և այլ երկրներից։ Պաստաբանը ստացել է Ալեն Սիմոնյանի եղբոր կնոջ Անի Գևորգյանին 2 ամսով կալանավորելու դատարանի որոշումը եւ այն կբողոքարկի վերաքննիչ քրեական դատարանում։ Ըստ Պաստաբանի Անի Գևորգյանը խնամքին ունի 2 մանկահասակ, 2 եւ 4 տարեկան երեխաներ։ Սա մեղմացուցիչ հանգամանք է։ Հիշեցնենք, խորհրդարանի նախագահի եղբոր կինը մեղադրվում է պաշտոնական դիրքի չարաշահման օժանդակելու մեջ։ Քաղավիացիայի նախկին բարձրաստիճան պաշտոնատար անձի կողմից 2004-2016 թվականների ընթացքում պաշտոնեական լիազորությունների չարաշահման հետևանքով պետությանը պատճառվել է շուրջ 274 միլիոն դրամի վնաս։ Մի քանի դրվագներով կատարած արարքների համար քննչական կոմիտեն մեղադրանք է առաջադրել պաշտոնյային և նրա մորն ու ընկերության աշխատակցին։ Գյումրի քաղաքի 26-ամյա բնակիչը խարդախությամբ տարբեր անձանցից առանձնապես խոշոր չափի ընդհանուր ավելի քան 315 միլիոն դրամից ավելի գումար է հափշտակել։ Նա որպես գործարար է ներկայացել մի ընկերության տնորենի, առաջարկել մայնինգ կատարող սարքեր ձեռք բերել, ապա խափել է նաև տնորենի ընկերներին։ Երիտասարդի հանցավոր գործողություններից տուժել է 23 անձ, նրան մեղադրանք է առաջադրվել, նյութերն ուղարկվել են դատախազին։ Երևանի առևտրի կենտրոններից մեկում դանակահարություն է տեղի ունեցել։ 3 պարեկներն ու ոստիկանները Մեգամոլի երկրորդ հարկում գործող ֆուդ կորտի հատվածում հայտնաբերել են արնանման հետքեր եւ հագուստներ։ Տուժածը նշված վայրում եղել է կնոջ եւ երեխայի հետ։ Երբ այդ տղամարդը մոտեցել է նրան եւ առանց որևիցե բան ասելու իր մոտ եղած կտրող ծակող առարկայով 3-ից 4 հարված է հասցրել, ապա դեպքի վայրից դիմել է փախուստի։ Տուժածը տեղափոխվել է հիվանդանոց, որտեղ բժիշկները պայքարում են նրա կյանքի համար։ 3 ժամը 10-ի սահմաններում ոստիկանության Էրեբունու բաժին օպերատիվ տեղեկություններ են ստացվել, որ Արցախի փողոցում չգործող իժ ավտոմեքենայի բեռնախցիկում դիկա։ Ոստիկանները պարզել են մահացածի ինքնությունը, սակայն նախաքննության շահերից ելնելով այն այս պահին չի հրապարակվում։ Բեռնախցիկում հայտնաբերված տղամարդու դեմքի հատվածն ամբողջությամբ վնասված է եղել։ Քննիչի որոշմամբ նշանակվել է դիակի դատաբժշկական փորձակնություն։ Օրեր առաջ ռազմական ոստիկանության քրեականի պետի տեղակալ Արթուր Ավաքյանը 7 հոգու հետ դաժան ծեծի է ենթարկել ազգային անվտանգության ծառայության սպա կապիտան Յուրա Դարփինյանին հղի կնոջ, 2 անչափահաս երեխաների եւ մոր ներկայությամբ։ Հրապարակի տեղեկություններով դեպքը տեղի է ունեցել հունվարի 14-ին կեսգիշերն անց Մայակովսկի գյուղի սկզբնամասում, երբ Դարփինյանն իր անձնական մեքենայով վազանց է կատարել առջևից դանդաղ ընթացող Նիվա Մագնիշի մեքենան։ Ռազմական ոստիկանն ու նրա անգերները ով եւ ռետինե մահակներով հարվածներ են հասցրել Յուրա Դարփինյանին։ Նրա մորը քաշքշել ու գետնին են գցել նրա հղի կնոջը։ Օգնության հասած երեխային նետել են ձյան մեջ, 3 անց կալանավորված է։ Փետրվարի 3-ին ժամը 10:20-ի սահմաններում ահազանգ է ստացվել։ Պորոհանովի փողոցի բարձրարկ շենքերից մեկից քաղաքացի է ընկել եւ հայտնվել առաջին հարկի ծածկի վրա։ Ոստիկաններն ու քննիչները պարզել են, որ մահացածը նույն շենքի 60-ամյա բնակիչ է, որն ընկել է 8-րդ հարկից։ Քննիչի որոշմամբ նշանակվել է դիակի դատաբժշկական փորձակնություն։
Հունվարի 30-ին ոստիկանության Նայրիի բաժին դիմել է 64-ամյա մի տղամարդ եւ հայտնել, որ Երևան քաղաքի բնակիչ, իրեն ծանոթ տղամարդը իր ունեցած տեղեկություններով կազմակերպել եւ առևանգել է իր երկու տղաներին։ Այդ տղամարդը ոստիկաններին հայտնել է, որ երեխաներից մեկը 21, մեկը 23 տարեկան է եւ իր երեխաներին առևանգողը պատրաստվում է վիրահատել ու վաճառքի հանել 21-ամյա տղայի երիկամը եւ իր որդիների գտնվելու վայրի մասին ոչինչ հայտնի չէ։ Դեպքի փաստով ոստիկանության Նայրիի բաժնում փաստաթղթեր են ձևակերպվում։ Հունվարի 30-ին Արմավիրի մարզի գումարտակի պարեկները Մուսալեր գյուղում ծառայություն իրականացնելիս ստուգման նպատակով կանգնեցրել են 29-ամյա երիտասարդի վարած Մերսեդեսը։ Ստուգման ընթացքում վարորդը 27 և 29 տարեկան երկու ուղևորները դրսևորել են կասկածելի վարքագիծ։ Պարեկները երիտասարդներին ապօրինի թմրանյութ պահելու և օգտագործելու կասկածանքով ձերբակալել ու տեղափոխել են ոստիկանության վաղարշապատի բաժին։ Խուզարկությամբ 27-ամյա ուղևորի մոտ հայտնաբերվել են Մարիխուանայով փաթեթ և կաթուցիչ։ Հաջորդ դեպքը գրանցվել է հունվարի 31-ին Էջմիածին քաղաքում։ Ակում ծառայություն իրականացնելիս Արմավիրի պարեկները ստուգման նպատակով կանգնեցրել են BMW մագնիշիմի մեքենա, որի 29-ամյա վարորդը դրսևորել է կասկածելի վարքագիծ։ Պարեկները մեքենայի սրայի ակնհայտ տեսանելի մասում կաթուցիչներ են նկատել։ Երիտասարդն ապօրինի թմրանյութ պահելու և օգտագործելու կասկածանքով ձերբակալվել և տեղափոխվել է ոստիկանության վաղարշապատի բաժին։ Խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվել է Մարիխուանա։ Նույն օրը պարեկները Արշալույս գյուղում ծառայություն իրականացնելիս ստուգել են 19-ամյա երիտասարդի ՎԱԶ 2121 մագնիշի մեքենան, որի ընթացքում վարորդը և 21, 23, 25 տարեկան երեք ուղևորները դրսևորել են կասկածելի վարքագիծ, իսկ 21-ամյա ուղևորն իր մոտից նաև կաթուցիչ ու փաթեթ են ետել։ Երիտասարդները ձերբակալվել և ներկայացվել են ոստիկանության վաղարշապատի բաժին։ Մեքենաները տեղափոխվել են ոստիկանության վաղարշապատի բաժնի պահպանվող հատուկ տարածք։ Երեք դեպքով էլ կազմված փաստաթղթերն ուղարկվել են վաղարշապատի քնչական բաժին, հանգամանքները նախաքննության պարզվում են։ Ստացած օպերատիվ տեղեկությունն իրացնելիս Տավուշի ոստիկանները հունվարի 31-ին պարզեցին, որ Արծվավերդ գյուղի 36-ամյա մի բնակիչ տանն ապօրինի պահում է Մարիխուանա։ Ըստ տեղեկության անցած տարվա հոկտեմբերին տղամարդը կանեփեր հավաքել ծիլիծով կոչվող հանդամասում վայրի աճած թփերից, պատրաստել թմրանյութ և պահել անձնական օգտագործման համար։ Նախաձեռնվեց քրեական վարույթ և փետրվարի 1-ին դատարանի որոշմամբ կատարվեց խուզարկություն։ Տանտանիքում հայտնաբերվեց 18 գրամ կշռող դեղնականաչավուն զանգվածով թղթեփաթեթ, ավելի քան 8 գրամ նույն զանգվածով մի փաթեթ ներկայացրել են տանտերերը։ 36-ամյա տղամարդը ձերբակալվել ու տեղափոխվել է ձերբակալվածների պահպանվայր, հանգամանքները պարզվում են։ Ապօրինի ծառայությունների դեմ պայքարը հետևողականորեն շարունակվում է։ Հերթական արդյունքը հունվարի 27-ին գրանցել են ոստիկանության Արմավիրի բաժնի համայնքային ծառայողները։ Նրանք նորապատ գյուղում ստուգել են կոճղերով բարձված մի բեռնատար։ Բեռնատարը բարձված էր 5 խորանարդ մետր հաճարենու կոճղերով, մինչդեռ վարորդը համապատասխան փաստաթուղթ է ներկայացրել միայն 4 խորանարդ մետր փայտանյութի վերաբերյալ։ Նա հայտնել է, որ փայտանյութը Սև քարի անտարտտեսությունից տեղափոխում էր Արմավիր։ Բեռնատարը տեղափոխվել է ոստիկանության Արմավիրի բաժնի պահպանվող հատուկ տարածք, կազմված փաստաթղթերն ուղարկվել են Տավուշի մարզային քնչական վարչություն, հանգամանքները պարզվում են։ Հունվարի 29-ին ոստիկանության վաղարշապատի բաժնի քրեական հետախույզները ուժեղացված ծառայության ընթացքում ստացված տվյալներն օպերատիվորեն իրացնելով ապօրինի թմրանյութ պահելու և օգտագործելու, ինչպես նաև կեղծ ցղթադրամներ իրացնելու կասկածանքով Թայիրով գյուղի մայրաքաղաքային փողոցում հայտնաբերել, ձերբակալել և մեքենայով հանդերձ բաժին են տեղափոխել 32 և 37 տարեկան երկու տղամարդու։ Խուզարկությամբ 37-ամյա տղամարդու մոտ հայտնաբերվել է մեթամֆետամինով փաթեթ, իսկ պայուսակում սպիտակ փոշենման հետքերով պլաստմասայի 3 խողովակ, ապակե սրվակով ռետինե խողովակ և տարբեր անվանական արժեքներով 12 հուշանվերթ թղթադրամ։ Էջմիածինցի տղամարդը հայտնել է, որ մեթամֆետամինը ձեռք է բերել Telegram-ի միջոցով։ 32-ամյա վարորդի խուզարկությամբ հայտնաբերվել են 2000 և 5000 անվանական արժեքով 3 հուշանվերթ թղթադրամ։ Մեքենան տեղափոխվել է ոստիկանության վաղարշապատի բաժնի պահպանվող հատուկ տարածք։ Հունվարի 30-ին վաղարշապատի բաժնի քրեական հետախույզները տեղեկություններ էին ստացել, որ Գայ գյուղի մի բնակիչ տանը հողամասում և կից օժանդակ շինություններում ապօրինի մշակում աճեց պահում և օգտագործում է թմրամիջոց։ Ոստիկանների ստուգողական այցելության ընթացքում 32-ամյա տղամարդը հայտնել է, որ Մարիխուանա ունի և պատրաստ է այն ներկայացնել։ Նախաձեռնված քրեական վարույթի շրջանակում նա իրավապահներին է ներկայացրել շուրջ 79 գրամ Մարիխուանայով փաթեթ։ Կազմված փաստաթղթերն ուղարկվել են վաղարշապատի քնչական բաժին, հանգամանքները նախաքննության պարզվում են։ Քրեական ոստիկանության գլխավոր վարչության ծառայողների տևական միջոցառումների շնորհիվ հունվարի 30-ին ամբողջացավ ևս մեկ ծանր հանցագործության բացահայտում։ Քնությունից խուսափող երիտասարդը, որի նկատմամբ հայտարարված էր հետախուզում, ձերբակալվեց։ Դեպքը կատարվել էր դեռևս անցած տարվա հունիսի կեսերին, և այդ մասին տեսանյութը ժամանակին եթերենք հեռարձակել։ Մասամբ կրկնենք տեսանյութը։
Հունիսի 19-ին 00:55-ին շտաբօգնության երկրորդ ենթակայանից ոստիկանության Մաշտոցի բաժին հաղորդում էր ստացվել, որ Հասարեթյան փողոցի բենզալցակայանի մոտ երիտասարդի դիակ կա. Ժամը 1:15-ին Արմենիա բժշկական կենտրոնից է հաղորդում ստացվել, կրծքավանդակի կտրած ծակած վերքով և գլխի վնասվածքով բուժօգնության էր տեղափոխվել 31-ամյա երիտասարդ. Ահազանգով Հասարեթյան փողոց մեկնած ոստիկանության օպերատիվ խումբը նշված հասցեում հայտնաբերել էր 23-ամյա Այապան Սուրաջի դիակը, մեջքի հատվածում կտրած ծակած վերքով։ Նախաձեռնվել էր քրեական վարույթ, ոստիկանության Մաշտոցի բաժնի քրեական հետախույզների ձեռնարկած օպերատիվ հետախուզական միջոցառումների շնորհիվ պարզվել է, որ սպանությունը կատարել է 23-ամյա մի երիտասարդ։ Նախաձեռնված քրեական վարույթի շրջանակներում ձեռնարկված միջոցառումների արդյունքում հունիսի 23-ին Մազմանյան փողոցում նա հայտնաբերվել, սպանությունը կատարելու կասկածանքով ձերբակալվել և տեղափոխվել է ոստիկանության Մաշտոցի բաժին, որտեղ խոստովանել է, որ հասակակից համերկրացուն սպանել է ինքը։ Ոստիկաններին հաջողվում է պարզել նաև հիվանդանոց տեղափոխված երիտասարդին դանակահարողի ինքնությունը, որը բնակվում էր Երևանի Առաքելյան փողոցի տներից մեկում, սակայն նա արդեն փոխել էր բնակության վայրը և խուսափում էր քնությունից։ Հունիսի 27-ին ոստիկանության Մաշտոցի բաժնի կողմից նրա նկատմամբ հայտարարվում է հետախուզում, խափանման միջոցը կալանք։ Քրեական ոստիկանության գլխավոր վարչության ծառայողների օպերատիվ հետախուզական տևական միջոցառումների շնորհիվ օրեր առաջ պարզվում է, որ հետախուզվողը գտնվում է Գյումրիում։ Հետագա միջոցառումները ձեռնարկվում են ոստիկանության Շիրակի մարզային վարչության և Կումայրիի բաժնի ծառայողների հետ համատեղ։ Հունվարի 35 Գյումրիի Թբիլիսյան խճողումի բնակարանում հետախուզվողը հայտնաբերվում և ձերբակալվում է։ Նախաքննությունը շարունակվում է։ Ոստիկանության Երևան քաղաքի վարչության քրեական հետախույզները հունվարի 31-ին օպերատիվ տվյալներն իրացնելով, ապօրինի թմրամիջոց սպահելու և օգտագործելու կասկածանքով ձերբակալել և ոստիկանության նոր նորքի բաժին են տեղափոխել 31-ամյա մի երիտասարդի։ Անձնական խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվել է 2.74 գրամ հերոին և լիրիկա տեսակի 26 դեղահապ։ Երիտասարդը հայտնել է, որ հայտնաբերվածն իրենն է անձնական օգտագործման համար։ Կազմված փաստաթղթերն ուղարկվել են քննչական բաժին, հանգամանքները պարզվում են։